写了刘伯符的名字公主。Գյուղից սիրո ժամանակն արդեն անցել է։ Կյանքում ոչ թե սեր անել, այլ ամեն տարի կամաց-կամաց պետք է շատ փող հավաքել։ Ունեն ճիշտ է։ Հարկ է մտածել շատ փող կուտակելու մասին։ Նա էլ է մտածում ընտանիքի մասին։ Я как пока говорит. Сейчас хорошо жить. Ինչպես ասում են, այժմ ենք լավ ենք ապրում. Բայց ես կորցրել եմ գյուղում ապրած այս երջանկությունը. Մի բան գտնում ես, մյուսը կորցնում. Անհնար է երկու բանը միասին ունենալ. Կարծում եմ, որ այդպես է. Երջանկության մասին մարդիկ տարբեր պատկերացում ունեն, ոմանց թվում է, թե շատ փող ունենալն է երջանկություն, իսկ ես կարծում եմ, որ ամենակարևոր ընտանիքն է, կինը սիրում է ամուսնուն, ամուսինը սիրում է կնոջը, և ընտանիքն անբաժան է, ինձ դրանում է երջանկությունը.最先看到这位先生哈，他叫邓忠刚，是丈夫。欢迎您参加我们的节目。大家好。这位太太呢叫努内啊，亚美尼亚人。欢迎您。怎么能嫁给他呢？说来话长。我是医院的护士，他是我的病人，他跟别的病人不一样。 我就看了很可怜呢，别的病人都有人来照顾照顾，他没有，所以我不回家照顾他。我在这个异国他乡，能得到这么一种关心呢，确实挺感动的，好像是觉着像亲人一样。说是出院以后，我就特意提了提，想他电话号码和他联系。第一条件有那么想法，是一个以后。 能找到这样的媳妇，说是肯定是我最大的愿望。<笑>开始说了，我说是，我们那个永城啊，是个美丽的地方啊，有海有大海，他特别喜欢大海。那拉不着，是不是？那拉不着，是不是？他告诉我农村，但是然后我怎么想，农村也有好，我们亚美尼亚也有农村好漂亮呢，但是怎么说呢？我们外国看这个电视，中国好漂亮呢，什么没想到有这么农村，年天好了呢，好了，秋天了已经。 我去了，那天下雨下雪，好了呢。他
他就穿的有一个那个婆婆的一个衣服，外面就下雨下雪真冷啊，真冷。他在外面这么一直在等呢，我一下车看见了，天哪，我就抱他，心疼说：“中干，我嫁给你了。”离开亚美尼亚26号，一直在中国，不到半个月。 Мы вместе его там. В селе жили 8 лет. Очень трудно было, очень. Родители. Յուղում եք միասին 8 տարի ենք ապրել, շատ դժվար էր, շատ։ Ամուսնուս ծնողները սկզբում այս ամենը չէին ընդունում, նաև ինձ, քանի որ ոչինչ անել չգիտեի, դաշտում աշխատել նույնպես չէի կարողանում։ Գիտես, մենք օտարերկրացիներս ու նրանք միատեսակ չենք, ոչ ոք չէր հավատում, որ ես կկարողանամ ընտանիք ստեղծել, տուն պահել։ Բոլորն ինձ փողերը քամուն տվող ու այսօրվա օրով միայն ապրող օտար երկրացու տեղ էին դնում։ Փողերը քամուն տվող ինաստրանցը մենակ մի օրվա համար են մտածում, որ այսօր փողերը կուշտ լինի, հա, տակ, տակ, տակ։ Ես հազվադեպ է ինչ-որ բան գնում ինձ համար, մի 3-4 տարի Հայաստանից հետս բերածս էի հագնում, ունեցած չունեցածս դա էր։ Երեխեքն էլ ժամանակ ուրիշների հիշորերով մեծացան,
Ես էլ օտարի շորշատ եմ եկել, որովհետև նորը գնել հնարավոր չէր։ Այդպես էլ ահա ապրեցինք։ Հիմա նա ապրում է այդ երուզերի մեջ և գուցե գիտե, թե ինչպես պետք է ապրել այդտեղ, իսկ ես դեռ գյուղում եմ։ Միատեսակ չենք մտածում, ես գյուղի մարդ մնացի, իսկ նրանք արդեն քաղաքին են, կյանքի հանդեպ մեր մոտեցումներն էլ տարբեր են, մենք բնակարան չունենք, իսկ ուրիշն ունի, Նունեն էլ բնակարանի ուզում գնել, մեկ ուրիշը մեքենա ունի, ուրեմն մենք էլ պետք է անպայման ունենանք։ Եվ երբ այս ամենը ձեռքից բերում, միևնույն է, չես հագենում, էլ ինչ-որ բանի ես ձգտում, և այսպես շարունակ, վախենում եմ, տեղն անմաքուր է, գյուղի պես չէ, հարևան բարեկամ չկա, մարդու հանդեպ սրտները փակ է, երբ գյուղում է ապրում, այնքան հարազատություն կար հարևանների միջև, որ երբեք քեզ մենակ չէր զգա, իսկ քաղաքում այլ է, շփվում ես մեկի հետ ամեն օր, էլի չես հասկանում, ուզածն ինչ է, աչքերին էլ ամեն օր նայելիս մտածում ես, որ կգա օրը, երբ մենք ես կխափի, անընդհատ չգիտես, թե դիմացինի մտքին ինչ է, նա էլ քո մտածածից է ընտեղյակ, իսկ գյուղում էլի մաքրություն կա, մարդկանցից չես խափվի։那个，那拉姑那是韩国了。有不有不有不？有不去啊？我怎么听我妈的那天那上次说，哎呦，我的小孩子了，这么好看，叫羊。啊？羊。羊羊羊羊。是什么意思呢？羊。大妈。哎呦。哪里回来了？你好吗？ 大肥，大家能不能？大肥，给你找大脑了。嗯，对。快到。谁？江南。谁呀？我们那点儿上面，我的孙子。哎呀妈，大妈这长的了。小伙给你叫长的了，你是？谁叫我一个小弟？那孙子。这事儿，这长的了，孩子嘛管。我也伤心。稀里糊涂，稀里糊涂。哎呀，我都没法说出来。 这没有放，给奶往好啊！要是这里，好好好，好好好。好好好。先上那打牌。嗯，从那边去。小心。啊。
哎，你等会儿，咱俩嫁那去，去。上哪去？咱们家小弟回来去，小弟回来去看看。你摘的么？摘的这个花种。你摘了个种，那啥呢？去种。哎，花盆里头栽。哇，真好看呢。哎，真好看呢。 咱们省城。啊，我们家人，咱们省。这个不难。来，不能给你干活，这来给你添麻烦。你要是叫我，这人从根儿没听见，太忙了。搞什么呀？这就是搞的大门，记不牢，你好着呢。啊，你过去。嗯。来大门。这就是古色的，你这那。怎么让那些活物们？俺这二天打起出去，要往这搞的来，给他干的来往这。 Բացում ես դրնակը, ծախը տեղավորում ես մեջը, տասրոպե հետո արդեն տակ է։ Պարկաս տեղից կինո նայելն էլ շատ հարմար է։ Կինո սմատրի։ Ձեզ կսե սիմյով ես պալ ենք, դա։ Դա, մենք վումեզ է նա աչին կան, վումեզ է սպալ։ Ցերը սերը, ցերը սերը ցերը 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 ց
Գյուղն ու քաղաքն էլ նույն բանը չեն։ Այստեղ խնձորի հոտն էլ ուրիշ է, ավելի լավն է։ Ոնո բի ակորսեր։ Ահա, սա հրաշքն է։ Դաշտը գնալիս ես էի վարում տրակտորը, իսկ Նունեն նստում էր իմ երտևում։ Օրերից մի օր Նունեն նստեց ղեկին, ես էլ կողքը նստած աշակերտում էի։ Մի քիչ գնաց, թե չէ շուռ եկավ։ Эти занавеси все я сшила. Այս վարագույրներն ամենը ես եմ կարել. Մեր ճուկուհին. Говорим, бана, не их самой, не хорошие друзья. Это то, мы когда мы только сняли. Замрана хази в авартецинг астуне каруцеля. Патере хонаве, сарцакалац. Գիշերեցինք, իսկ առավոտյան թաց վերմակներն էին քամում։ Այսքան էլ նոր էր սարքած։ Ամեն ինչ ջրի մեջ ճպճպում էր։ Ցեմենտ բետոնը մանը չէր չորացել, այնտեղից որ վառում ենք։ Ցեմենտ բետոնը դեռ չէր չորացել։ Այն երբ վառում ենք, այստեղից գոլորշի էր դուրս գալիս։ Քանը դեռ չորացած չէր։ Իսկ դրսում սառնամանիք էր։ Գիշերն արթնացա, տեսնեմ ծածկոցս լրիվ թաց է։ Անկողնում շրջվելն անգամ անհնար էր։ Սուրիկ, վստավայիս, հլնայիս, ինչա, լրիվ ոնց է բանը, խրոստալն զամկի, սաղ բանա, սարուցա լրիվ պատերը։ Այս պատը ես այստեղ լույսը որ վարես, սենց որ արի բանը, սարուց էր ընգնում։ Հելանգասինք, այս ոնց կլնի, ծիծեի պստրը, ծիծի իշոս ես տալի մամա։ Շտապ-շտապ արտնասրեցի երեխեքին, տակ հակցրեցի։ Գիշերվա երկուսն էր, թե երեքը։ Սուրիկը մոտոցիկլետով որական տուն տարավ երեխեքին։ Մենք էլ հետո կրկին գիշերեցինք այստեղ։ Սուրիկին էտը դրուկ Սուրիկի ընկերն եկավ։ Ես ինչ եք անում, այստեղ ասում են։ Գլխներից ձեր եք քաշել, ինչ է։ Ձեր կյանքի մասին չեք մտածում։ Ոնց կարելի է այսպիսի խոնավ անկողնում քնել։ Հետո վառարան դրեցինք։ Այստեղ ամեն ինչ շատ հարազատ է։ Անչափ հարազատ։ Այս տունը շատ դժվարությամբ կառուցեցինք։ Այդ տարի այս ժամանակ տան շինարարությունը դեռ չէինք սկսել, որովհետև մեր տան տեղում եգիպտացորեն էր աճում։ Սպասեցինք, մինչև եգիպտացորենի բերքն հավաքեն, ու նոր սկսեցինք տուն կառուցել։ Ջրհոր էլ պետք եղավ սարքել։ Հրեն Բակյան ջրհորը երկու անգամ ենք փորել տարբեր տեղերում։ Առաջին անգամ սխալ ընտրեցինք, խորությունը շատ մեծ էր։ Սուրիկը փորում էր, ես էլ հողն էի կրում հեռացնում։ Հետո երբ ջրհորի տակ ջուր երևաց, գյուղացիք եկան, ասացին, որ սխալ տեղում ենք ջրհորը փորել։
Հետո արդեն ձմեռ էր, երբ նոր ջր հոր սարքեցինք։ Սուրիկը ներքևում էր փորում ջրի մեջ, ճոպճոպալով, ես վերևում էի օգնում։ Շատ դժվար էր, անչափ դժվար։ Ժամանակին Աստյունը այնքան գեղեցիկ էր, այնքան գեղեցիկ։ Մեր բակն ասես ծաղկուն դաշտ լիներ, իսկ հիմա ոչ մի ծաղիկ չի մնացել։ Դժվար էր շատ, բայց մենք շատ երջանիկ էինք։ Հետաքրքիր է քաղաքում ապրելը, առօրյա երուն կյանք, մտածում ես, աշխատում ես, իսկ այստեղ այդ ամենը չկա, սոս գոյատևում ես, ոչինչ չգիտես, չգիտես, թե ինչ կա քաղաքում, ոչինչի մասին չես մտածում։ Այո, այստեղ պարզապես գոյատևում ես, կյանքն ասես մեռած է, գյուղում ապագա չկա, քաղաքը ոչ է, որ անընդհատ ձգտես առաջ ու առաջ, իսկ այստեղ ոչ մի առաջընթաց չկա։ Ой, ноги так болят, ночью не спала, ой, спина, ноги все болят, к черту. Ма. Tot tom hijos, hijos. Algo cumplir para tom ciudadano. Nashton patom kak malinki mama tom chan fan bien. Tacho fan, kalyanga khan. Zanik zaro gono siao. Zevan vanakho. Chuna mai ka khan I ka tan ka tat. Tathin ka. Tathin ka khat. No. Stis. Ne gintin düsele. Şu mese bazı takalar dışı da sinimin tamı kuş etseler. Patom bazı... Bu zi surcan, bu zi vuyu, bu haçan siyandana. Bama diyarsin çula çula, çula çula ziyavan çeper. Bıracağım su da. Cici, cici, nimuşku, cici. Aşısı, aşısı, tamı şımı duyuyorlar. Cikoda gunzo duyuyorlar.